Շանթերուստ անգերության եթերում դուք դիտում եք կորնր ծրագիրը, ես Տակույ Վարդանյանն եմ, բար երեկո։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք երաժշտի, որը եղել է մեր ծրագրում որպես հյուր տարիների ընթացքում, առիթները մեր հանդիպումների տարբեր են եղել, բայց միշտ այդ հանդիպումները եղել են հաճելի և հետաքրքիր, թե ինձ համար, թե կարծում եմ հեռուստադիտողի համար։ Դիտեք տեսանյութ, որից հետո անմիջապես կողջունեմ Անդրե Սիմոնյանին։ The Beautified Project rock խմբի վոկալիստ ու գիտարահար Անդրե Սիմոնյանը ծնվել է 1977 թվականի օգոստոսի 30-ին Իրանի Իսլամական Հանրապետությունում։ 19 տարեկանում տեղափոխվել է Լոնդոն, ուսանել է երաժշտություն եւ մեդիա կառավարում։ Ապա 8 տարի աշխատել է Sanctuary Record Company-ում։ 2004 թվականին Լոնդոնում հիմնադրել է The Beautified Project նախագիծը։ Հետագայում նախագիծը տեղափոխվել է Հայաստան եւ վերափոխվել The Beautified Project rock խմբի։ Այս ռոք խումբը առաջին եւ առայժմ միակ հայաստանյան երաժշտախումբն է, որը ներկայացվել է MTV եւ BBC հեռուստաալիքներով։ Անդրե Սիմոնյանի պրոդյուսերական գործունեությունն արտահայտվել է նաեւ Շանթ հեռուստաընկերության հայ սուպերստար նախագծում։ Եվ այսպես մեր տաղավարում է The Beautified Project rock խմբի հիմնադիր վոկալիստ եւ նաեւ երաժշտական պրոդյուսեր Անդրե Սիմոնյանը։ Բարի երեկո, Անդրե ջան։ Բարի երեկո, ոնց եք։ Լավ, դու ինչպես ես։ Ես շատ լավ եմ, ասեմ, որ դու նշեցիր, որ հաճելի է քեզ համար եւ հանդիսատեսի համար, ինձ համար ամեն անգամ, որ Ամերիկա եմ գալիս, հայտնել Corner ծրագիրում եւ ARTN-ում շատ-շատ հաճելի է, շատ ուրախ եմ, որ նորից հանդիպում ենք։ Նմանապես, շնորհակալ եմ։ 2011 թվականը ես որքան տեղյակ եմ, շատ բեղմնավոր եւ հագեցած հետաքրքիր իրադարձություններով տարի էր ձեզ համար, Beautified Project-ի համար։ Այդ մասին այսօր խոսենք, ամենահետաքրքիր նշանակալից իրադարձությունները կուզեմ, որ քեզ համար ասես, որոնք էին։ 2011-ը մեզ համար կարևոր տարի էր, քանի որ որոշել էինք մի քանի երկրներ գնանք, համերգներ ունենանք եւ առաջին անգամ Հայաստանից մի հատ ռոք խումբ ներկայացնի Հայաստանն ամբողջ աշխարհում։ Ունեցել ենք համերգներ 5 համերգ Լոնդոնում, ունեցանք համերգներ Վիեննայում, Թիֆլիսում ու Անգլիա եղած ժամանակ նաև աշխատեցինք BBC հեռուստաընկերության հետ։ Շատ լավ տարի ա եղել։ Ամենակարևոր բաներից մեկն էլ, որ արել ենք 2011-ին, մի դուետ ենք ձայնագրվել հայտնի անգլիական խումբ Antimatter-ի հետ։ Ու հիմա իմ ամերիկա լինելու պատճառը այն է, որ record deal ենք սայնարել ամերիկյան label St. Mungus Records-ի հետ։ Շնորհավորում եմ։ Մերսի, ու հույսով ենք, որ կարողանանք Հայաստանը ներկայացնել, Հայաստանի ռոքը ներկայացնել ամերիկյան շուկայում նույնպես։ Այ Հայաստանի ռոք, երբ ասում ես, ինձ հետաքրքրում է անմիջապես, որքանով է այսօր զարգացած այդ ժանրը Հայաստանում, որքանով է սիրված եւ ովքեր են հիմնականում ձեր ունկնդիրները։ Հայաստանում ռոքը նկատի առնելով մասշտաբային դրությունը Հայաստանում շատ հաջող է, հաջողված է եւ գոյություն ունի շատ առողջ ռոքսին, բայց քանի որ Հայաստանում ցավոք սրտի կայացած է շատ ռաբիզ երաժշտությունը, որ ասում են սիրված, սիրված ես չէի ասի, ավելի շուտ շատ ճիշտ ձևով կայացած է, այնպես որ ռոք խումբերը դեռ խնդիր ունեն կայանալու եւ դուրս գալու հեռուստաընկերություններում, բայց հենց Շանթ ընկերությունը շատ մեծ ներդրում ունի ռոք երաժշտության մեջ, շատ աշխատում է, որ ճաշակ ներկայացնել ու զգում եմ, որ փոփոխություններ կա։ Փոփոխություն կա, այդ փոփոխության մասնիկը նաև The Beautified Project ձեր ռոք խումբն է, որ շատ սիրված է, ես որքան տեղյակ եմ, երիտասարդներ շատ հետաքրքրվում են ձեզնով, երևի թե հենց այդ նոր շունչը, նոր մոտեցումը շատ կարևորում են մեր այսօրվա երիտասարդները, շատ հաճելի է։ Այո, նոր երիտասարդությունը իրոք սկսել է հետաքրվել, որովհետև հոգնել են նույն բաները լսելով տարիներ։ Կարծես թե անընդհատ նույն թեմայի եւ նույն մեղեդիների մեջ լինի այն ամեն ինչ ներկայացվում է։ Ինտերնետային կամպանիները, որ ավելի արագացրեցին ինտերնետային կապը Հայաստանում, դա էլ մեծ նշանակություն է ունեցել, քանի որ երիտասարդությունը հիմա շատ հեշտ կարողանում են իրանց սիրած երգերը դաունլոդ անել, լսել YouTube-ով, ուտել, նայեն այն, որ ինչ որ ուզում են նայեն, ոչ թե այն, որ թելադրվում է իրանց։ Քանի որ հիմա ներկայացել ենք խումբը տարբեր երկրներում, աշխատում ենք ավելի տարբեր շուկաների հետ աշխատելուց իմանալ ինչն է ճիշտ անել այդ շուկաների համար։ All Alone երգը մենք կլիպ նկարանեցինք հենց Լոնդոնում,
Սա 2011-ի տեսալովակներից մեկ, երկու տեսալովակ եք նկարանել, չէ՞։ Այո, այո։ All Alone դրանցից մեկն էր։ All Alone դրանցից մեկն էր, որը նկարվեց Լոնդոնի հենց այդ մասում, Camden Town թաղամասում, որտեղ ապրում էր Amy Winehouse-ը, ու ճիշտ երեք շաբաթ նկարահանումից հետո մահացավ։ Նրանից հետո մեզ մի քիչ Հայաստանում քննադատում էին, որպես հայկական խումբ որևէ հայերեն երգեր չունենք, ու որոշեցինք, որ առաջի անգամ հայերեն երգ ձայնագրել։ Բայց եթե չեմ սխալվում, դուք սկզբունքայնորեն երգում եք, ստեղծագործում եք անգլերեն, չէ՞։ Այո, մենք հիմա էլ մենակ անգլերենով ենք ստեղծագործում։ Ինչով է պայմանավորված այդ սկզբունքը։ Քանի որ մեր սկզբնական բանը այն էր, որ լինենք այն խումբը Հայաստանից, որ ներկայացնում է Հայաստանը համաշխարհային լեզվով աշխարհում, ու անենք այն բանը, որ Աբան արեց Սվիդենի համար կամ Սկորպիոնզ արեց Գերմանիայի համար։ Այո։ Դա մեր սկզբունքն այլու որոշ չափի կարողացել ենք դա հաջողել BBC-ով, MTV-ով, ու հենց նույն բանը շարունակում ենք, ուղղակի մեր պարտքն ենք իմանում, որ այդ կան մեզնից խնդրում էին մի հատ հայերեն երգ կատարեք, մեր սիրած երգերից մեկը որոշեցինք Կիլիկյան էր, այո։ Karodi hor jam kanara sim tsartana sirun dalov verchim male yertam nanjel zimgilikya ashkhar gorit yeturare yertam nanjel Zingilikya ashkhar bori հյուրընկալել ենք սիրված երաժիշտ, երաժիշտ, որ տարբերվում է իր մտածելակերպով, իր մոտեցմամբ, իր նվիրումով աշխատանքին, Անդրե Սիմոնյանին, որը նաև The Beautified Project rock խմբի վոկալիստն է եւ հիմնադիրը։ Անդրե, խոսեցին Կիլիկիա տեսալովակի մասին, բայց շատ շատերին եւ այդ թվում նաեւ ինձ հետաքրքրում է, երբ նախ շատ գեղեցիկ տեսալովակ է եւ իսկապես շատ հաջողված աշխատանք է, շնորհավորում եմ այդ կապակցությամբ։ Երբ դիտում ես տեսալովակը, բազմաթիվ հարցեր են առաջանում եւ հետաքրքիր զգացողություններ են լինում կապված նրա հետ, թե սա որտեղ է նկարահանվել, սա ինչ գեղեցիկ պատկեր է եւ այլն։ Ինչպես է այդ ամենը ընտրվել, վայրերը, ռեժիսորը, ոճը տեսալովակի, որովհետեւ Կիլիկյան այն երկերից է, որ բազմաթիվ տարբերակներ է ունեցել կատարումների։ Եվ ինչպես դուք ընտրեցիք ձեր տարբերակը։ Ուրեմն մի 3 տարի առաջ մենք մի հատ Armenian Genocide-ի նվիրված համերգ ունեինք, ուզում էինք մի հատ երգ կատարել, ես առաջարկեցի, որ Կիլիկյան կատարենք, ու երեխեք հետ ինչքան փորձ արեցինք այդ երգը, որևէ օրիգինալ բան չկարողացանք մտցնել մեջը, ու այդպես թողեցինք, չկատարեցինք։ Այս անգամ Լոնդոնում, որ պետք է BBC-ի կամերաների առջև համերգ ունենայինք, որոշեցինք, որ աշխատենք նորից այդ երգի վրա, ու մեր խմբի Արմեն Շավերդյանը շատ նոր մոտեցումով իմ մեղեդի գրեց, առավոտյան 4-ն էր դրա աշխատում էինք, ու ստացվեց այդ բանը, որ Կիլիկյան Beautified-ի ձեռագրով կարողացանք ներկայացնել։ Ձերը կարծես դարձնելով։ Ու BBC-ն այդ ծրագիրը ցույց տալուց հետո մենք ստացանք ահագին իմեյլներ եւ Facebook-ի մեսեջներ, որ այս Կիլիկյան պետք է դուք հաստատ ձայնագրեք ձեր նկարը։ Այո, թե ձայնագրեք։ Եվ ձայնագրեք, հա։ Կապվեցինք Սեն Մանգուսի հետ, իրանք առաջարկեցին, որ անենք այդ բանը, ու Ախտալավ վանքը շատ գեղեցիկ վանք է, որը գտնվում է Վրաստանի եւ Հայաստանի սահմանի մոտ, 4 ժամ է Երևանից, եւ ես տարիներ առաջ, որ գնացել էի, ինձ համար երազանք էր այդտեղ մի կլիպ նկարենք։
Խոսեցի Հովիկ Հովանեսյանի հետ, մեր ռեժիսորի հետ, գնացինք, նայեցինք, ասեցա, կարելի է լավ բան ստանալ այստեղ։ Ու վերցրեցինք այդ լրիվ equipment crane-ը բանը, գնացինք այդտեղ, այդտեղի Հովիվն էլ մեզ շատ օգնեց, որ այս կլիպը շատ հաջող ստացվի։ Կարաչարկեմ բոլոր հայ տուրիստները գնան այդ վանքը տեսնեն, այդ վանք ունի աշխարհի ամենահին և մեծ որմնանկարները, եկեղեցու ներսում, որ կլիպի մեջ է երևում, որը այն ժամանակներ, որ artificial colouring չի եղել, գործածել են որդան կարմիր, գործածել են իսկական ոսկի և օքսիդե եղած պղինձից, որ այդ գույները ստանան։ Ու շատ հիանալի պատմություն ունի, որ այնտեղի Տերվիգենը կբացատրի տուրիստներին։ Շատ հետաքրքիր է։ Ամեն դեպքում իսկապես եւ տես որպես դիտող եւ որպես ունկնդիր մեծ բավականություն է ստանում, երբ դիտում ես Կիլիկյան։ Խոսենք All Alone տեսահոլովակի մասին, որը ասացիր Լոնդոնում նկարահանվեց։ Այս տեսահոլովակի հիմքում ինչ գաղափար էր ընկած եւ ասացիր, որ Լոնդոնի փողոցներում եք նկարանել։ Երբ ես գրել էի այն ժամանակ, որ դեռ խումբը գոյություն չուներ, հենց Անգլիայում, ու շատ էի ուզում դրա կլիպը լինի Անգլիայում, հետո որ Արմեն Արլենի հետ նորից rearrange արեցինք երգը ու կարգին ձայնագրեցինք, վերադարձել էինք Լոնդոն, 5 համերգներ ունեինք ու այնտեղ իմ ընկերներից մեկը, որ շատ լավ ռեժիսոր է, Ռենը Բամբան, ասեց, կուզեմ նկարանեմ այս կլիպը, ես ասեցի, քանի որ All Alone concept-ն է, ուզում եմ խմբին ներկայացնել այնպես, որ մենք երեք չենք հանդիպել իրար, ու դեռ փողոցներում գնում ենք, քայլում ենք, ու մի պահ երեք սիրակ կողքից անցնում ենք, ու նորից չենք հանդիպում իրար։ Այդ butterfly effect-ն է, որ կարող ենք մենք երբեք հանդիպած չլինեինք, ու այս խումբը գոյություն չունենար։ Իմ կարող եմ ասել ամենասիրած մեր կլիպն է, ու սև ու սպիտակ է նկարված հատուկ էֆեկտով, որ ամեն ինչը դանդաղի մեջ է, rapid էֆեկտով։ Ու մեջում այդ սովորական երգելը, երգիչ ամբողջան երգել բան չկա, ես ընդամենը այդ լրիվ կլիպի մեջ երգում եմ մի տող, մնացած ուղակի քայլում ենք փողոցներով։ Հետաքրքիր է։ Եվ դու մասնակցում ես ամբողջությամբ այդ ստեղծագործական պրոցեսին, թե նկարանների կոնսեպտները, համարյա մեր բոլոր կլիպների կոնսեպտները ես գրում եմ ու ռեժիսորին բացատրում եմ, բայց բախտ ենք բերել, որ միշտ ունեցել ենք լավ ռեժիսորներ։ Speed on me, watching me going down. It's hard watching you walk away. Tomorrow I'll be gone. Even my neighbor, Jerry the Gnome.
hasn't got a clue what's going on. Hasn't got a clue what's going on. Հարում այսօր հիրաժիշտ Անդրե Սիմոնյանն է։ Անդրե, Լոնդոնի ձեր շրջագայության եւ հյուրախաղերի ժամանակ BBC-ն հետեւում էր ձեզ։ Ինչ աշխատանքեր նախագծեր իրականացվում ավելի կոնկրետ։ BBC-ի համար ուղղակի մենք հետաքրքիր ենք, քանի որ Պարսկաստան ծնված, Անգլիա մեծացած, հետո Հայաստանում ստեղծագործում ենք անգլերենով։ Բան հետաքրքիր թեմա է իրենց համար, դոկումենտի բացածտեին։ Ու մեր համերգներից 3 հատը նկարահանեցին ու ինտերվյուներ արեցին, բան մի հատ 25 րոպեանոց շատ հետաքրքիր դոկումենտային պատրաստել մեզ համար։ Իսկ ինչ ծրագրով ներկայացաք Լոնդոնում համերգներին։ Լոնդոնում ունեցանք 3 full band համերգներ ու 2 ակուստիկ, ակուստիկներից մեկը հայկական ամենամեծ եկեղեցումներ, նվիրված հայկական ջենոսայդին, ու շատ կարևոր է, որ BBC-ն դա նկարահանեց ու բացատրեց հայկական ջենոսայդի մասին հենց BBC-ով։ Հիմա Միացյալ Նահանգներում ես ինչ ծրագրեր կան կապված Միացյալ Նահանգների հետ։ Հիմա Saint Mancus Records-ի հետ սկսում ենք ամերիկյան շուկայում, արդեն մի 2 ամերիկյան ռադիոյով գնում է երկերը մեր, ու հույս ունենք, որ կարողանանք հասնել այնտեղ, որ ուզում էինք, որպես հայկական ռոք խումբ հենց Հայաստանից դուրս եկած, այլ ոչ թե հայկական ռոք խումբ որևէ այլ երկրից ներկայացնել Հայաստանը։ Ուսով եմ, որ այդպես էլ կլինի։ Քեզ հաջողություններ եմ մաղթում ձեր խմբին, թող հաջող լինի, եւ այնպես ինչպես պատկերացում ես, դու այն մարդկանցից ես, որ ունեն անգլերեն լավ բարկա vision, այսինքն պատկերացում ունես կոնկրետ, թե ինչ ես ուզում եւ ուր ես գնում։ Հուսամ, որ 2012-ի վերջում կկարողանանք կամ 13-ի սկզբում կարողանանք նորից ասել, որ այո, այս տարին եւս բեռնավոր եւ հարուստ տարի էր Beautified Project-ի համար։ Շնորհակալություն, որ եկար։ Շատ-շատ մերսի, միշտ հաճելի է հայտնել այստեղ։ Շնորհակալ եմ, կհանդիպենք հաջորդ անգամ։ Մեր ծրագիրն ավարտվեց, հանդիպելու ենք հաջորդ անգամ։ Ցտեսություն։